Կավ լիցի, որ ես բարձենամ այլ պանով, կան միայն մեր դեր Հիսուս Քրիստոսի խաչով։ Կաղադացիս 6:14 Խաչը հոգևոր զենք է և չպտացող սուր։ Խաչը դժողքի ավերողն է և կերյալների ազադողը։ Խաչը նհադակների գուրությունն է և հավատացյալների զորությունը։ Բարի դոնական գիրագի եմ մաղթում բոլորիս։ Այսօր մեր եկեղեցին դոնում է խաչին նվիրված 4 դոներից առաջինը, երևումն Սուրբ Խաչի, իսկ Սուրբ Խաչին նվիրված հաջորդ դոներն են Խաչվերացը, Վարակա Սուրբ Խաչը և Քյութ Խաչը։ Շնորհավորում եմ Համայն Հայությանը Խաչի երևման լուսավոր դոնի արդիվ։ Թող մեր տիրոջ Սուրբ Խաչի զորությամբ մենք էլ վերագանքնենք մեր ընկած վիճակից և նրա հայրական նախախնամությամբ թող Սուրբ Խաչը լուսավորի մեր խավար միտքը, քանի որ լույս է խավարի մեջ։ Ամուր վահան լինի մեր ասկի անսասան հավատի համար։ Ամուր բահաբան լինի մեր Սուրբ Եկեղեցու անսասանության համար։ Խաղաղության համար լինի մեր զինվորների գլխավերևում։ Հույս լինի անհույսների համար։ Զորավոր տեղ լինի հիվանդների համար։ Մխիթարություն լինի սկավորների համար։ Թողություն լինի աբաշխարողների համար, ճանապարհ և ճշմարտություն լինի մոլորվածների համար։ Բոլորս անխդիր մեր բարանոցին խաչ ենք կրում, պաստելով մեր քրիստոնյա լինելը, կամ որովհետև դա մեր գնունքի խաչն է, ինչպես ասում ենք բոլորս։ Բոլորիս դներում անպայման խաչ կա գաղված։ Խաչագնքվում ենք շատ հաջախ, խոնարհվում և համբուրում ենք խաչը։ Եթե ինչ-որ բան ենք ուզում նկարել, մեծ մասամբ խաչ ենք նկարում, դա աստվածային մի շնոր է, որ մենք հատուկ հարկանք ու ներքին երգու ունենք խաչի նկատմամբ։ Բայց երբևէ խտրությամբ չենք մտածել, թե ինչ խորհուրդ ունի մեր կյանքում խաչը։ Եթե մարդկանց հարցնենք խաչի խորհուրդի մասին, տարբեր պատասխան կստանանք, որովհետև ամենքը յուրովի է ընդունում իր խաչը։ Ինչ շատ զարմացրել և հիացրել դեր Արմենկա Հանամելքոնյանի մեկնաբանությունը խաչի դոներից մեկի ժամանակ խոսված քարոզում։ Նա 3 կարևոր գետ նշեց, որ մենք քրիստոնյաներս բարդավոր ենք չմորանալ, եթե այդ խաչի գրողներն ենք։ 1. Խոնարհություն, ինչպես որ մեր դերը խոնարհաբար խաչը բարձրացավ։ 2. Փրկություն, որը խաչի միջոցով դեղի ունեցավ։ 3. Պազգադարած հրավեր դեպի ինքը, մեր դեր Հիսուս Քրիստոս, որի խոցված կողից պխած ջուրը և արյունը դարձավ մեզ համար խորհին խորհուրդը, ջուրը մկրտության, արյունը Սուրբ հաղորդության։ Իմաստություն խնդրենք մեր տիրոջից հասկանալու համար Սուրբ Մասունքների մոտենալու խորհուրդը։ Ձովիկ Դավթյան։ Շնորհակալություն բաժանորդագրվելու մեր YouTube-յան կանալին, սեղմելով լինքը ներկև։